हाँ तो इसमें एक गियर था मेक नारके खाली अर्थ सब कारों का कार्ड ना करे आर थार उच्चान खाली अर्थ ये इन जीरावुं कवेरा पर हम सा आनवान लाइट पेस खाली अर्थ हानुन आर थार उच्चान खाली अर्थ हानुन कर थुच्चान ये खाली अर्थ हानुन आर थार उच्चान वेरा कांगन मान हाँ तो इसमें एक फोस्टिकन है नियार के वो एक सुमेन बना काना बार हाँ तो इसे एक खाली अर्थ ने इसमें एक मेरे शार के गनालोव आवेलानू में मिया नशानक खंचम किसवे काराक साबु यानी थीव में एक दप्रोची उस शकान से नौ का निवाशा करता कां कोलेक्टिवी कोलेक्टिवी खाली अर्थ ने मैं वोक्षनु में मैं वाजदा नशान निरोव आहा खंचम किसवे काराक गुरु से ये लरातवा कंदे रहते वे कानान ये यार के हसरा कुछ में हार उसमें तेसनी इंचे कातारवो माप यानी थीर मेग आवाग दप्रोची इस पे सासेंग शूर्ज आहा तेसनु मेग उस शकान कोलेक्टिव बन आका ना बार आराचिन शार्केरू में इस पे जेव मिश्त इस पे जेव आमेनूर आ तेसेग सा मेर खाईलेर्ट ने इराजेक मां खाईलेर्ट हानून आर्थारुच्यान आ इसी राविचाक ने वोस्तिकान ने रही यार क्या आप होवुमेन नान वतांगुच्यून है इसे सुस्ताम हिमा इस पर तेसेक शार्क तेसेक आ इस विचाक ने ये खाने रे շարժվում ենք այս ուղությամբ ահա տեսեք քայլերթը ահա տեսեք նորա նշանակ տնօրենի կես առաջարկում սա ուղարկել նորա նշանակ տնօրենին թե պետ վստահ են որ նա նայում է Եվ տեսնում եք աշակերտները ում անունն են վանկարկում սա իրազեկման առաջին դպրոցի իրազեկման ակցիան է խնդրում եմ լուսաբանեք խնդրում եմ քիսվեք ահա տեսեք երեխաների պահանջը հանուն արդարության մեր քաղաքացիները դժգոհում են որ արդարություն չկա բայց արդարությունը հաղթելու է քանի որ արդարության հաղթանակի համար պետք են մարտիկներ, իսկ ահա այդ մարտիկները։ Տեսեք, խնդրում եմ, կիսվեք, որքան հնարավոր է լրատվականներին հղումներ արեք, որպեսզի տեսնեն եւ հարցրաձայնեն։ Արդարություն! Ահա, բոլիթիվ մեկ դպրոցն է, իրազեկման քայլերտ Անուն արդարության վերականգնման եւ տեսեք, ահա այսքան 370 հոգանոց դպրոցի աշակերտական կազմ ունեցող դպրոցի, ահա տեսեք, թե ինչ միակամ ու միասնական ենք, ինչ միամուր, ինչ միասնական կոլեկտիվ եւ աշակերտական ու ծնողական համայնքներ։ Ահա տեսեք, ես նորից շտապեմ մեր առաջին քայլերթի առաջին շարքեր։ Ահա տեսեք, խնդրում եմ որքան հնարավոր է արագ կիսվեք, արագ որքան հնարավոր է տարածեք, լրատվականներին հղում արեք, աբովյանցիներ, խնդրում եմ կիսվեք, ոտքի կանգնեք եւ դուք նույնպես աջակցեք այս արդարության պայքարին։ Ես փորձեմ գնալ առաջին շարքեր, ահա տեսնում եք ինչ վիճակ ունենք։ Ահա ես եկա նորից առաջին շարքեր, որտեղ իմ կոլեկտիվն է, իմ գործընկերներն են եւ ինչպես միշտ գծում։ Ահա տեսեք, խնդրում ենք արագ կիսվել, որքան հնարավոր է, որպեսզի
լրատվականները տեսնեն, լրատվականները արագ կիսվեն, արագ կիսեք, որպեսի լրատվականները կնեք տեղում լինեն, և լուսաբանեն ահա այս պայծար սերունդի, այս պայծար շարժումը կարող ենք ասել, որ արդեն սա վերացում է իսկապես շարժման, հանուն արդարության, որտեղ չեմ կարող, պայքարը գիտեք ինչի համար է, անարդար որոշման, անարդար նշանակման, և մենք այս քայլերթ ըստեյության անվանում ենք արդարության քայլերթ, տեսնում եք այսպիսի իրավիճակ, խնդրում ենք արագ կիսվել նորից հերթական ևս մեկ անգամ, և իրազեկել բոլորին, թե ինչ է կատարվում Աբովյանի թիվ 1 դպրոցի շուրջ, և կոլեկտիվը, ծնողական խորհուրդը, աշակերտական խորհուրդը դուրս են եկել քայլերթի, ահա նախկին տնորենի անում է անընդհատ հնչում, ահա տեսեք, սա մեր քայլերթն է ամբողջությամբ, մեզ միանում են նոր լրատվականներ, ահա այս իրավիճակն է, տեսեք մեր շարքերը բազմամարդ են, և բոլորս կրթության մեր դպրոցի, առաջին դպրոցի պաշտպանության դիրքերում ենք կանգնած, հստահեցնում եմ ձեզ, մենք միամուր ենք, մենք ամուր ենք, մենք միասնական ենք, և մեր պայքարը, մեր կամքն հանկոտրուն է, սա շարունակվելու է այնքան, միջև հաղթանակի արդարությունը և այս աշակերտների իրավունքը, արդարության և ազգային կրթության իրավունքը, ստանալու իրավունքը, հիմա ես փորձեմ, տեսնում եք այստեղ շարժում են, և այնտեղ արդեն անցել են, նականվար ոստիկանությունը անվտանգությունն է ապահովում, անցնում են, տեսնում եք ըստեյության երեխաները ունեն մեկ պահանջ, արդարության վերականգնում, պահանջը մեկն է, պահանջը արդար է, և պահանջը պիտի հաղթի հանուն այս սերունդի, հանուն այս պայծար սերունդի ապագայի, արդարություն, տեսնում եք, ահա լրատվականներն արդեն մեզ միանում են, շնորհակալ ենք, խնդրում ենք, որքան հնարավոր է նորից պիսկեք կիսվել, ահա ես փորձեմ շարքերում նույնպես շարժվել, ես իմ աղջիկ ես շարժվել, բոմ միատարի կորը բաբար, լսեիք, այո, այո, ահա տեսնում, արդարություն, արդարություն, էլի, կորը արդարություն, պայքար հանուն արդարության, քայլերթ հանուն արդարության, ես սերում, ովքեր իսկապես արդարության մարդիկներ են, ովքեր արժանի են, իսկապես արժանի են, արժանի են իրենց ընկերներին, արժանի են իրենց հերոս նախնիներին, ես հպարտ եմ, որ այս սերունդի հետ աշխատել եմ, ես հպարտ եմ, որ այս տես, տեսեք, ըստեյության ճանապարհը փակվել է, ըստեյության ճանապարհը փակվել է, տեսնում եք, այսպիսի գործընթաց է տեղի ունեցել, ահա տեսնում եք, տեսեք, հրում են, տեսեք, ահա, ըստեյության, և ուղակի լուսամորի, ահա, վարկյանները չերի կացրեցին, ահա, ահա, տեսնում եք ես իմա գտնվում եմ երթի շարքերում, ոստիկանություն ամեն ինչ արեց, որպեսի վարկյան առաջ
ճանապարհը բացվի, բայց ճանապարհը փակվել էր զուտ նրա համար, որովհետև լուսամփոփի, հա, այդպես ասենք, վարկյանները քիչ էին եւ ուղակի երեխաները, աշակերտները ու ծնողները անցնում էին։ Ահա այս լավ, ես փորձեմ այսպես ուղիղ եթեր ապահովել, հա։ Փորձեմ ուղիղ եթեր նա։ Ահա, տեսնում եք Հայլերթը, տեսնում եք արդարության Հայլերթը, ես հիմա, ահա այս վիճակն է, ես հիմա կընթացվեմ մի 2-3 րոպեով կամ 5 րոպեով, որովհետև, ահա, տեսեք Հայլերթն է, տեսնում եք Հայլերթն է, Հայլերթն է, տեսնում եք շարքերը, այս վիճակն է, ընդնում ենք տարածել, տեսեք Հայլերթն է, բավականին մարդաշատ է, 370 աշակերտ ունեցող դպրոցի համար, հիմա ես 2 րոպեով կանջատվեմ, բայց խնդրում եմ լինել կապի մեջ, որովհետև արագ միանանք, խնդրում եմ լինել կապի մեջ եւ չհեռանալ եւ սպասել մեր միացմանը նորից։